Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Արհեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր կայացավ երկրապահ կամավորականների միության երիտասարդ երկրապահ կառույցի 5-րդ հոբելյանական համագումարը։ Դեկտեմբերի 21-ին կառավարության նիստերի դահլիճում տեղի ունեցավ երիտասարդ երկրապահների 5-րդ համագումարը։ Համագումարի նախապատրաստական ընթացքը կազմակերպվեց ճիշտ և ճիշտ երկրապահական ավանդույթների ոգով։ Երկրապահ կամավորականների միության համագումարների նմանությամբ։ Պատվիրակների ընտրություններ կանոնադրության տարին համապատասխան անցկացվեցին բոլոր մարզային խորհուրդներում, բոլոր տարածքային բաժանմունքներում։ Նախահամագումարյա այս ժողովների ժամանակ նաև երիտասարդ երկրապահ կառույցի մարզխորհրդի նախագահների նշանակումներ կատարվեցին։ Երիտասարդ երկրապահ կառույցը գործնեության 10 տարիների ընթացքում կարողացել է արդարացնել երկրապահ կամավորականների միության հավերժ նախագահ Սպարապետ Վազգեն Սարգսյանի, Զորավար Մանվել Գրիգորյանի սպասումները։ Ամեն օր նոր անդամագրումներ են իրականացվում։ Բազմաթիվ երիտասարդներ ինքնակամ նվիրվելով հայրենիքի պաշտպանության գործին ցանկություն են հայտնում ընդգրկվել երիտասարդ երկրապահների շարքերը, որպեսզի իսկական երկիրը պահողներ լինեն, որպեսզի ավակ ընկերներից ընդօրինակեն օրինակելին և միշտ լինեն արյան գնով ձեռք բերված հայրենիքի կողքին։ Երիտասարդների համագումարն սկսվեց կառույցի 10-ամյա գործնեությունն ամփոփող ֆիլմի դիտմամբ։ Ուսումն են ստանում եւ իրենք էլ տարածում են հայրենասիրական գաղափարներ։ Երիտասարդ երկրապահ կառույցի գործնեությունը բազմաշերտ է եւ բազմաբովանդակ։ Համագումարի մեկնարկը տրվեց Հայաստանի Հանրապետության եւ երկրապահի օրհներգերի հնչյունների ներքո։ Հայաստան եւ Արցախ պետությունների եւ երկրապահի մարտական դրոշների ներսվերմամբ։ Նույնիսկ այս արարողության ժամանակ հստակ ուրվագծվում է, որ երկրապահն այսօր երասերունդ է, որ երկրապահական ընտանիքում երաշխավորված է սերունդների համերաշխությունը։ Այս գեղեցիկ ֆիլմից հետո եւ հիմներից հետո խնդրեմ ոտքի կանգնենք, սիրելի երկրապահներ, հյուրեր, տերունական աղոթքով սկսենք մեր այսօրվա ժողովը։ Անուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, ամեն, հայր մեր, որ հերկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկես է արքայություն քո, եղիցին կամ քո որպես հերկինս եւ հերկրի, ըսհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ ըսպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյազ մեզ իչարե,
Զիքո յարքայություն եւ զորություն եւ փառք ավիտյանս ամեն։ Համագումարը ողջունեցին, երիտասարդ երկրապահին բարեմաղթանքի խոսքեր ասացին, կառույցի անցած ուղին գնահատեցին, երկրապահ կամավորականների միության վարչության փոխնախագահներն ու գործընկեր կառույցների երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ, նաև պատանի երկրապահ կառույցի ներկայացուցիչը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար պարոն Սեյրան Օհանյանի ուղերձ ընթերցելու համար ձայնը տրվում է պաշտպանության նախարարության հասարակայնության և կապերի վարչության պետ Վարդան Ավետիսյանին։ Երկրապահ անշուշտ շարժիչ ուժ է, իսկ նրա երիտասարդությունը կենդանի զարգ։ Հետևելով ավակներին, դուք ընտրել եք մի ճանապարհ, որով Արցախյան ազատամարտի տարիներին քայլեցին ձեր հայրերը։ Երկրապահ ոչ պատվավոր կոչում է և ոչ էլ պարտականություն, այն դժվարին առաքելություն է, որ ներ մեջ պարփակում է մեր մայրերի ու քույրերի վստահությունը, և մաղթում եմ, որ ինչպես մեր մարտընկերները միշտ ունենք հայրենիք պաշտպանող առաքյալի գիտակցությունը, որը իր կյանքն ապրեց մեր ավակ մարտընկերը, երկրապահ կամավորականների միության հավերժնախագահ, Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս Վազգեն Սարգսյանը։ Տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի ուղերձ ընթերցելու համար ձայնը տրվում է քրթարար ծառայության ծնողների տեղակալ Երևան քաղաքի վարչության պետ, երկրապահ կամավորականների միության վարչության անդամ Մուշե Ղազարյանը։ Երկրապահ կամավորների միության նպատակներն են աջակցել հայրենիքի բարգավաճման և հայ ժողովրդի անվտանգության ապահովմանը, օժանդակել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորացմանը, պատանիների ու երիտասարդների ռազմահայրենասիրական դաստիարակությանը, արժանի փոխարինողներ նախապատրաստելով մեր հերոս ազատամարտիկներին։ Այդ նպատակով էլ ստեղծվեցին պատանի երկրապահ ակումբ ու երիտասարդ երկրապահ կազմակերպությունները։ 2 կամավորականների միության վարչության մեծ զարգո նախագահ, 5-րդ Հոբելյանական համագումարի հարգելի պատվիրակներ, հրավիրվածներ։ Ողջունում եմ երիտասարդ երկրապահ կառույցին 5-րդ համագումարի անցկացման կապակցությամբ։ Ես հավատում եւ վստահում եմ երիտասարդ երկրապահին, վստահելով տեսնելով, որ իդեմս այս կառույցի իրականացել է մեր երազանքը՝ տեսնել մեզանից հետո եկող սերնդին առավել հզոր, առավել խելացի, առավել միասնական, քան մենք ենք։ Մեր երիտասարդները լիարժեք հայրենասեր են եւ ունեն պատասխանատվության խոր զգացում։ Այս երիտասարդները զգում են, որ իրենք են երկրի տերը, որ իրենց պարտ ու պարտականությունն է պահպանել եղածը, առավել հզորացնելով, ամրացնելով Հայաստան պետությունը։ Երիտասարդ երկրապահները սնվում են սպարապետ Վազգեն Սարգսյանի հայրենասիրական գաղափարներով, շփվում են կենդանի լեգենդերի հետ, կրթվում եւ դաստիարակվում են Արցախ հերոս Զորավար Մանուել Գրիգորյանի կողքին, աչքի առաջ ունենալով նրա և մեր հերոս տղաների օրինակը։ Այսօր մենք չենք կարող բերել մի ոլորտ, որտեղ երիտասարդ երկրապահի անհրաժեշտությունը չլինի, առնչություն չունենա դա իր հետ։ Ես կարծում եմ, որ այսօրվա գործընթացը, որ նախաձեռնել էր մեր զորավարը, Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մանուել Գրիգորյանը, կրթության նախարարության, պաշտպանության նախարարության հետ եւ գործուն աջակցություն ստանալով մեր երկրի նախագահ Սեր Սարգսյանից, այդ հուշագիրը, որ ստորագրվել էր պատանի երկրապահների հետ կապված, մենք պետք է կատարենք ամենայն ճշգրտությամբ։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ երիտասարդ երկրապահը, լինելով երասելուն երկրապահի մեջտեղում, պետք է անի ամեն ինչ, որպեսզի պատանի երկրապահին ձեռք մեկնի և մեր արդեն տարիքով ավելի բարձր երկրապահների հետ առաջնան այն գործընթացը, որ կա այսօր, որ մենք տանում ենք։ Ողջ հոգով շնորհավորելով ձեզ համագումարի կապակցությամբ, ուզում եմ ևս մեկ անգամ հավաստիացնել և հայտարարել,
որ Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության երիտասարդ երկրապահ կառույցը վաղուց արդեն կայացած, կազմակերպված եւ հզոր կառույց է։ Շնորհակալություն ձեզ, որ դուք կաք, շնորհակալություն, որ դուք մեր կողքին եք, շնորհակալություն, որ դուք ողջ հոգով երկրապահ եք եւ պատրաստ եք նվիրված ծառայելու հայրենիքի սահմանների պաշտպանության սուրբ գործին։ Տա Աստված, որպեսզի ձեր ճանապարհը միշտ ընթանա խաղաղ երկնքի ներքո։ Շնորհակալություն։ Սիրելի երկրապահ երիտասարդներ, Արցախյան պատերազմի հիմնական կրողը եղան երկրապահները, երկրապահ կամավորական ջոկատները եւ կրվողների ահռելի մեծամասնությունը երիտասարդներն էին։ Զորավար Մանվել Գրիգորյան ասում է. «Ձեռք բերելն ավելի հեշտ է, քան պահել պահպանելը»։ Իհարկե առանց ձեռք բերելու պահել պահպանելու բան չի լինի։ Ուստի սիրելի երիտասարդներ, դուք եք մեր հաղթանակած պետության, պետականության, երկրապահական մտքի եւ ոգու պահողն ու պահպանողը։ Սրանից 20 տարի առաջ 1994 թվականի ուրեմն ձմեռային եւ գարնանային մարտական դաշան գործողությունների ընթացքում լեգենդար 5-րդ բրիգադում, երբ մենք կամավորականներով տեսնում ենք, թե մեր կողքին ժամկետային ուրեմն 7000 զինծառայողները 18-ից 20 տարեկան, ինչպես էին ասենք, նրանք էլ կրվում, մենք բոլորս հուզվում ենք, բայց այդ ժամանակ Մանվել Գրիգորյանը, մեր Արցախի հերոսը, լեգենդար զորավարը ասում էր, որ ուրեմն արդյոք մենք երբ որ անցնենք տարիներ, էլի այսպիսի սերնդ կունենանք, թե ոչ, ու ես կարծում եմ, որ թեև երիտասարդ երկրապահը 10 տարեկան է, բայց այդ գաղափարը երիտասարդ երկրապահի մեր զորավարի մեջ ծնվել է անժամանակ 20 տարի առաջ, եւ այդ հարցադրումը, թե մենք կունենանք, թե ոչ, այդպիսի սերունդ, ես կարծում եմ այսօր երասերունդ երկրապահով, ուրեմն մենք վստահաբար կարող ենք ասել, որ ունենք այդ սերունդը, որ այդ սերունդը կա եւ գործում է։ Եզարգո զորավար, սիրելի երկրապաններ, պատանի եւ երիտասարդ երկրապաններ, ես նաեւ Երևանի Պեդագոգական համալսարանի ողջ պրոֆեսորադասախոսական անձնակազմի եւ ուսանողության անունից եմ ողջունում այս շատ կարեւոր միջոցառումը, համագումար։ Համագումար, որ տեղի ունենում հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախաշեմին, որը պարտավորեցնում է նաեւ մեզ բոլորիս երիտասարդ երկրապահին։ Հարցը պատմաճանաչողական դաշտից իրավաքաղական դաշտ տեղափոխելու եւ հատուցման պահանջով հանդես գալու առումով։ Երասերունդ երկրապահ, ահա այն հիմքը, որի վրա պետք է կառուցվի մեր երկրի վաղվա ապագան։ Այսօր հպարտության պետք է նշեմ, որ մեզ համար մեծ պատիվ է եւ հպարտություն լինել երասերունդ երկրապահի ամենակրտսեր սերնդի ներկայացուցիչները։ Հպարտ եմ, որ լինելով պատանի երկրապահ ակումբիսան, մեր բոլորի անունից պետք է շնորհավորեմ մեր ավակ ընկերներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Իմ ավակ ընկերներ, ավարտելով պատանի երկրապահ ակումբի դասընթացները, անպայման համալրելու ենք ձեր շարքերը։ Հավատացեք, մենք բոլորս դառնալու ենք երիտասարդ երկրապաներ, որովհետև գիտակցում եւ հասկանում ենք երկրապա բարի իմաստն ու բացատրությունը։ Երիտասարդ երկրապահի գործնեայության համապարփակ հաշվետվությամբ հանդես եկավ կառույցի փոխնախագահ Էդգար Բարսեղյանը։ Թույլ տվեք երկրապա կամավորականների միության երիտասարդ երկրապա կազմակերպության անունից սրտանց ողջունել բոլորիդ եւ շնորհավորել բոլոր երիտասարդ երկրապաներին մեր հերթական 5-րդ համագումարի կայացման առիթով։ Երիտասարդ երկրապանն այսօր 10 տարեկան է։ Ուրեմն ժամանակն է գնահատել եւ արժեվորել անցյալի դրական ձեռքբերումները, համարելով դրան կայացած իրողություն եւ վերցնել հերթական ավելի բարձր նշաձող ու հետեւականորեն ձեռնամուխ լինել դրանց նվաճմանը։ Այդպիսի նշաձող պետք է հանդիսանա առաջին հերթին հայ երիտասարդի բարեհոգ հոգեբանական կերտվածքի ամրապնդումն ու հաղթողի ոգու սերմանումը յուրաքանչյուրի ոգում։ Սա ոչ թե իմ բարի ցանկությունն է միայն, այլ օրվա հրամայականը, որը պատգամել է մեզ ԵԿՄ 10-րդ հոբելյանական համագումարը, հանձինս Հանրապետության նախագահի եւ մեր զորավարի համագումարի դահլիճում հնչեցրած հանձնարարականների։
Ներկայացված հաշվետվության եւ առհասարակ կառույցի առաքելության անելիքների մասին եղան պատվիրակների ուշագրավ ելույթներ։ Հաղթական օգտակարի գործ, ահա մեր այդ ալատերված ֆորմակարծա, ահա որ այդ հաշվում ենք։ Նրանց հաղթական դրսակ այ համարձակ ապրելու համար նորա փաստ կարողանալ։ Ցավոք ազատության եւ ազատությունը կերտացնա շուտ շատ ձեւով։ Սակայն մեր այդ քաղաքի միավորման ֆեդերացիայի ցեղական պայքարի որդու փոխանցելու համար ստեղծվեց երկրապահ կառավարական միություն։ Կարուստ այսօր դարձել է 35 մեծ ընտանիք, որը միավորում է ոչ միայն պատերազմից մարդկանց, այլ նաև նրանց սերունդների և հայրենիքի շնորհիվ։ Ինչպես ասում էր Նժդեն, եթե ուզում ես գուշակել մի երկրապահը, պետք է նայել նրա երիտասարդությանը։ Երասերուն երկրապահը, իր մեջ ունենալով ժողովրդին ծառացած պաշտպանության սուրբ գործին նվիրումով հայրենիքի ավերժության գաղափարը վարպահող հայորդիների, կրկին անգամ փաստում է. Անմահ է Հայաստան աշխարհն իր քաջ զավակներով, արչագործ աշխատանքով եւ աշխարհաստեղծ հոգով, որի շանակողն ենք մենք երիտասարդ երկրապահներս։ Համագումարի ամենասպասված պահը Զորավար Մանուել Գրիգորյանի խոսքն է։ Շնորհակալ եմ, նստեք։ Իրոք կայացած մարդկանց մասին են խոսում, երիտասարդ դա երկրի սուների մասին է։ Ձեզ ոչ թե պետք է հույս տան, այլ դու չեք այդ երկրի հույսը, հույսնել, լույսնել եւ այլ եւ այլ։ Համ ունեք այսօր պատանի եղբայրներ, քույրեր, որոնք ավագի դեր եք տանում, ունեք որողբերներ, հայրեր, որոնք դալիճում նստած եւ ողջունում են ձեզ։ Դա է մեր երկրի, մեր հայ ժողովրդի ճակատագիրն ու բախտը։ Միասնությունը այսպես է ասկսում. Եթե չկա պատանի, չկա երիտասարդ, ուրեմն չկա ծեր, ծերություն կամ տարիք, հարգանք, մեր պետություն անկախությունը մեր ժողովրդի շնորհիվ ձեռք բերել։ Ասեմ, որոնք լավ չեն հասկանում կամ չգիտեն, ճիշտ է, շատ-շատ ազգեր, ժողովուրդներ, պետություններ համ փորձեր են օգնել, համ վնասել, համ հույս տալ, համ էլ հույսից կտրել։ Սպարապետ իր ելույթներից մեկում ասում, համ մեր բարեկամները, համ էլ թշնամիներն էին օգնում ազերբայջանցում, որ մենք պարտություն գրեինք։ Իրոք ամեն մի շրջան ազատագրելուց մեզ ասմին, արագ հետ տվեք, թե չէ կգան Սևաններ կվերցեն եւ այլ եւ այլ, անկախ դրանից բոլոր այն ազդեր, այն ժողովուրդներն, ովքեր մեր հետ շփվում էին։ Դա թողենք, պատերազմը հաղթերը հայ ժողովուրդը։ Ես բախտ եմ ունեցել բախտի բերմամբ մեծ ամենաբացի պաշտպանական բանակից, Հայաստան Հանրապետության երկրորդ մեծ ստորաբաժանումը, դա 5-րդ բրիգադան այլ է, իր թվականությամբ, իր որպես բրիգադ անունը, որտեղ այդ վաղ 5-րդ բրիգադ, մի հատ էր Հայաստանում բրիգադ հասկացությունը, կար պաշտպանական բանակ, կար պաշտպանության նախարարություն եւ 5-րդ բրիգադա։ Այս բրիգադում կային պատանիներ, անչափահասներ, տասնակ տղաներ ու չհաշված հազարից ավել երիտասարդներ, ովքեր ոչ մի բանով, չնայած այսօր սաղ արդեն մեծ տարիքով երկրապաներ են, ներկայ են բնած ճտի, ցակոյի, շատ-շատ կան, այսօր դաժե բաժանմունքի ու երկրապայի կարևոր տղաներից են դարձել, այդ
ավելի շուտ ոչ թե դարձերն, այլ շարունակում են ծառայել իրենց երկրին, իրենց պետությանը, պետականությանը։ Միայն գեղեցիկ խոսքերով ոչ մի բան չի սարքվի։ Պետք է անպայման աշխատել, աշխատել, աշխատել եւ աշխատանքն է, որ ոչ թե գեղեցկացման սիրամար դառնալու մար, այլ գեղեցկացման ապրելու մար, լավ ապրելու մար։ Սա մեր տունն է, սիրելի երիտասարդներ, դուք եք ձևավորում, դուք եք այդ երկրի զարդն ու ծաղիկը, դուք եք երկրի սյուները։ Հետո չմտածեք, որ նստեք, սպասեք, բերաներդ բացեք, ինչ-որ երկրի սնձորներ պիտի ընկեր, ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ բան նվեր պիտի տա, դուք պիտի այնքան աշխատեք ու վերցնեք, պիտի վերցնեք, անկախ դրանից ամեն ինչը։ Պետություն տուն ստեղծելու համար պիտի ճարես, բերես, տնես, ուրիշի տալով ոչ մի բանի չես հասնի, ասենք նստեք սաղորը բերեն տան 1, 2, 3, 10, 1000, սա մի օր վերջանալու, երբ կտրեցին գտա, դուք իքներդ պիտի կարենաք ստեղծեք եւ վերցնեք եւ սրան տեր կանգնեք։ Դրա համար ես ուզում եմ, որ դուք ուժեղ լինեք եւ խելացի, ու ձեզ միշտ, ոնց որ դուք եք մեզ այսօր փոխարինում, ձեզ միշտ փոխարինող սերուն գեղեցիկ երեխեք կան, ավելի հայրենասեր կդառնանք, հանձ դուք, որտեղ դուք այսօր մեզանից անցնում եք, որտեղ դուք, ես միշտ ասել եմ, չնայած ասին, կարևորը ունենալը չէ, ձեռք բերել չէ, այնքան մեծ հզոր երկրներ, պետություններ են էլ այսօր դաժե չեն էլ գոյություն չունեն, այսօր ինձ մեծ երկրների են, պետությունների են չոքացնում, որ դաժե արերելի է խոսել դրա մասին, նու թողենք դա, մեծ ծավալ ինչ է, մենք ինքներս մեզ, պրոստո շատ եմ ուրախ, որ դուք կայացակ, երիտասարդությունը ինքնա զգացումը, երիտասարդության ինքնուրույնությունը բերեց ձեզ դիտակցության, որ դու չեք այս երկրի տեր, դու պարտավոր եք ամեն ինչին խառնվելու, կողից նայելու կամ պահանջելու, պահանջել, սաղել կարան պահանջել, բայց պիտի անեք, պիտի ստեղծեք, էլ եմ ասեմ, նստելով սրան նրան քննադատելով, մեղադրելով ոչ մի բանի չեք հասնի, հետո վատ բանը լավով են ծածկում, ոչ թե վատը սարքում են դրոշակ, օրինակ տեսեք դրոշակները գեղեցիկ են, չէ՞, սա սիմվոլ է, լավը սիմվոլ պետք է, իսկ վատը պիտի վատին հեռացնենք, վատը ինքը իրան, պիտի մենք ծածկենք վատը, ոչ թե տնենք քննադատելով, մեղադրելով, ինքնաքննադատություն պիտի լինի, ոչ թե դիմացին ինչ աշխատելով նստես մյուսին աշխատող մարդուն քննադատես, սա էլ կարա, աշխատող մարդն է սխալներ, թերություններ ցույց տալի, իսկ այսօր մենակ ինքնաքննադատության ոչ մի բանի չենք ասնի, այլ պիտի բոլորս միասին աշխատենք, պիտի օգնենք, պիտի անենք, այլ ոչ թե հուսաթափվենք, խափվենք, ոչ թե սրան նրա հերիք ա մեզ այդ գաղափարը, որ մենք հայ ժողովուրդ ենք, հերիք ա այդ ճակատագիրը, բախտը մեզ, որ մենք այդ տարածաշրջանում ենք ապրում, դա մեզ թույլ չի տալի ևելնոր շռայլություններ, բարեկամություն, շփում, բոլորի հետ կարելի, աշխարհի, դաժե կոսմոսի հետ էլ կապեր ունենալ, պահելը, դա վնաս չի, բայց մենք մեր ծավալները, մեր ընտանիքը պիտի պահենք, մենք ինքներս մեր արժեքը, մեր գինը պետք է իմանանք, նոր ընկնենք ուրիշներին, Եվրոպա, մյուս կամ մյուս, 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 բոլորի հետ կարելի է շփվել, բարեկամանալ, ապրել, բայց չմոռանալ տուն, ընտանիք, պատմություն, ինքնակենսագրություն, բոլորը ցտե նստած, ես մեջից առաջ ասում եմ, 20 տարի առաջ, 22 տարի առաջ, այս նույն համագումարում կասետներ կան, նայեք սաղը ձեզանից ջայել ենք էլի, բռնածից 30-33 տարեկան են վախտել է, Գետիկյան Արամ ստեղից բոլորիցս ջայել է էլի, ասենք այս նույն տրիբունայից ձեր փոխարեն խոսում են, ասենք մի 10-20 տարի հետո ձեզանից նախարարներ էլ կլի, և այլ տարբեր բարձրաստիճան, ու տենց էլ բդիլի, հույսները ուրիշի վրա չտնեք, ինքները ձեր վրա դրեք, ու փորձեք, որևէ մեկի հետևից թաքնված չգնալ, ճակատ-ճակատ գնալ աշխատանքի ու հասնել դրան, ու այսօր պատմականա, պատմությունը լես նույն դալիճում, նույն տեղից, նույն սաղ են ինչ որ կա, պրոստո ասենք տարբերություններն ա, որ փոխվել ա, եկել եք դուք նոր սերուն, դու ձեզանից հետո պատանիներն են, որոնք ես շատ եմ հպարտանում անպատանիներով, անձեզանով, պատերազմի ժամանակ Կարենն ա տղես նստած, 13 տարեկան էլ է, Կարենին նո ես ճիշտ չեմ էլ վերցրել տարերը մետս, որտեղ մի օր ինձ Հադրութում, Էդելվի ձորակում, Էդելույում,
Երբ որ շատ էր Մարտակերտի վիճակը ծանրացել էր դուրս էին եկել, գյուղացի քաղաքվան ինձ ասում էին ժողովրդին հանենք։ Կին են, երեխա են, բայց որ ժողովրդին հանենք, մենք էլ ինչ ենք անում։ Ես Էշմիածնից եկել եմ ձեզ պայլու, չեմ եկել քոլի, քոսի մար կամ ծառի մար ստեկրվելու։ Բայց կին երեխա է, մարդը արդար հարցեր տնում, բայց դե ուրիշ ձև էլ չկա։ Ստիպված ես Կարենին տարել եմ դե, որ ճակատիս ասում էին, դուք դե ձեր երեխեքը բանը չի ազատ, մանյովր եք անում, մենք մեր երեխեքին կնոջ։ Բայց դե ես իրանց հավատացի, իրանցից դուրս եկան, հանեցինք անտառներում կանանց երեխաներին, 4-5 ամիս պայրենք անտառներում, բայց բիձեքը ծերունիները կող կողքի մեզ հավասար կանգնել կռվեր են, պաշտպանեն, ու տենց էլ դուրս չեկան։ Ու այդ պատերազմը հաղթերա Հայաստանի Հանրապետությունը, պաշտպանության նախարարությունը, այսօր մարդիկ զրուցների մեջ շշկրում են 5000 առաջնագծի մարդիկ, չեմ հասկանում դա ինչա։ 90 թվից պաշտպանության նախարարությունն առնեցել ու պաշտպանության նախարարության թիվը 60-70 000 ասել, թե 5000 նովին ես չեմ անում, ես էլ դրանցից մեկ ասեմ, զինվոր ենք էլ ես ասել։ Այսօր էլ Հայաստանի Հանրապետությունը պաշտպանում է հայ երիտասարդները, դուք ոչ մեկի սեփականությունը չեք, ոչ էլ որևէ մեկի բանը։ 18 տարեկան երեխեքն են Հայաստանի Հանրապետությունը պաշտպանում։ Իսկ մարդիկ իրանց օրորի կազմակերպություն եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ, սրանք սաղ լավ բաները, երբ որ բան չկանելու։ Հայ ժողովուրդը միասին պետք լինի, ժողովուրդ ջան, այնպես որ պատերազմի ժամանակ ինչ ես եւ զինվորներն ենք արել, 10-ն Հադրութի շրջանում, Մարտակերտում, որտեղ զորամասերը, մեծ զորամասերը, 5-րդ բրիգադան, դաժե չեմ ասում, գումարտակների, ջոկատների ժամանակ մեզնից առաջինել է ժողովուրդը, 60-70 տարեկան բիձեքը, էշերով ջուրը, խրամատը, մեզից առաջ ամեն ինչը մեր այդ հավասարարեր են։ Կանայք մեր հացը ջուրը ով ա, նեղ խում մենք բան չէինք, ամեն ինչն էլ սարկում էին բերմին, թե Հադրութում մեր ժողովուրդը կրվեր ա հավասար մեզ։ Ստե ոչ մեկին առանձնահատկություն չունես երկրի մեջ է։ Ունեն, երբ որ իրանք իրենց գինը գիտեն կամ երկրի պետության գինը գիտեն, այդ ազատամարտիկները երկրի զինվորներն են։ Եթե երկիր պետությունը չեն քարգում, ի՞նչ ազատամարտիկ։ Եթե պետությանը չեն քարգում կամ պետության սիմվոլներին չեն քարգում, ի՞նչ ազատամարտիկ։ Ազատամարտիկ այն վաղը, երբ որ պետության ժողովուրդ է պաշտպանում։ Չի նշանակում, որ տանը մեր հայրը մի օր քեֆը լավ գա կամ մի հատ թերություն ունենա կամ մի հատ սխալ, մենք բդիլենք, ինչ ուզենանք անենք։ Ոսոր նույնն ասենք, երեխան մի հատ սխալ բան անի, հայրը վերցի շփի փողոցում, դա ոչ մեկի կողմից բարոյական չի ընդունվում։ Դա մեր ընտանիքն է, մեծ ընտանիքն է, երգիրը, երգիրը պիտի սիրես իր ամեն ինչով։ Եթե դու բատը չես կարում տանես լավը, ոնց կտանես։ Դրա համար սիրելի երիտասարդներ, ես ողջունում եմ, ես վստահ եմ, որ դու, ոչ թե վստահ եմ, ասում եմ, ես այսօր աբսոլյուտնի ասենք, ես Կարենի ոչխորությունը, սա երգիրը գիտեն, թե երեխեքի սարը միջև մի Կարենի կաբինետի տեղը չգիտեմ, երբ անգամ արդեն քաղաքապետա, ով դուրը բաց է մտել ամոթիրան։ Աղջիկս դատավոր է, ես չգիտեմ որտեղ է նստում, ոնց է նստում, թե իսկ անվաղ մի բար, ու թույլել չեմ տվել, որ մեկը գանձի ասի, որ այս հարցով խնդրի կամ այն հարցով, ասում եմ, եթե կարա ինքը լավ բան անի, բդյանի, ես պետք է ասեմ, եթե իմ երեխենա կամ ինքը երգիրը սիրմա, խնդիրը սենց է, ես այդ ձևով եմ ձեզ հարգում, այդ ձևով եմ ձեզ սիրում, դու գտենց պետի մեծանակ, գտենց դաստիրակվեք, ձեր ուջուրներին պետի սիրեք, հարգեք, տեր կանգնեք, որ դրանք են ձեր արմատները, ու ձեր մեծերն էլ ձեր մարդ միշտ օրինակելի պետի լինեն։ Թողեք մխտարը քաղաքականության շատ-շատ բաներից հեռու մնացեք, սա մեր տունը կքանդի, եթե մենք շատ մեծ պարակտումներ, բաժանումներ, ընկած սրան, նրան, հարթերթը մերեսից պետի չկարդան, երկերեսից։ Հայ լինելուց լավ բան գոյություն չունի, սա մեր ճակատագիրն է, սա մեր բախտն է, սա է մեզ պայհասել ես երկրի մոլորակի վրա, մեր հավատքն է մեզի, որ զորավոր պայ ես քանվաղթ, 2000 տարուց ավելի մենք մեր հավատքով գնում ենք ու աշխատել են ամեն ինչ անել, հազարավոր տարիներ, 600-700 տարի անկախություն պետականություն չենք ունեցել, բայց մեր տատու, տատերը, պապերը իրանց փեշերի տակ կարողացան արյուն բերել, հասցնել,
ու բախտ վիճակվա մեզ, ձեզ, ձեր հայրերին, ձեր օրոգպեներին, դարա վերջը, դարա սկիզբը անկախ պետականություն ունենալ, պետություն, դրանից այն այդ անկախությունից այն թանկման չկա, հողը փողը ոչ մեկի հոր սեփականությունը չի։ Այսով ինչ տենում եք, սա ժամանակը, բռնած պաշտոններից բռնածնա, սա ժամանակավոր բաներ է։ Սա կարող է մի ամիս, մի տարի, հինգ տարի, տաս տարի հետո, ընես որ ամեն չինա, սարն ամեքին ավասար, ես ձեր երկինա, ձեր տուննա, ելեք տանտերը, դուք ձեր տիրոջ հոգեբանություն պետք է ունենաք, ու տենց պետք է մեծանաք, տենց պետք է դաստիարակվեք, պետք է սովորեք, աշխատեք, քննադատեք այն վաղ, երբ որ ձեզի խանգարում են, երբ որ գործ եք անում, իսկ եթե գործ չեք անում, որևէ մեկին աշխատողին քննադատում եք, դա արդեն հետաքրքիր չի։ Ու այսօր նայեք ով ու նա քննադատում, ով ոչ մի բան չի անում, քաշվե գրախ, կաներ են, բա հո, հո, ենի, կլելի, տես բաներ կլելի, կլելի, բա սխալ էլ կանեմ, բա ինչ կանեմ, բա մարդն աշխատում, կալոսա, մեքենա, տեխնիկա, աշխատումա, պտի բենզին էլ լսվի, յուղ էլ լսվի, չէ լավ, վատ էլ լի, կամ վատն է լավ, լավ չի աշխատի։ Ես ողջունում եմ և շնորհավորում եմ, ես հպարտ եմ, որ հայ եմ, ես հպարտ եմ, որ այսօր ձեր կողմն եմ, ես ին բոլոր հնարավորությունները ես երկրապահի մեծ համագումարում հայտարարեցին դեռ 30 տարի, ասում եք, մի տարինց եմ, հնաս 29 տարի, ես ձեր կողքին եմ, լինդության չեմ անում, 29 տարի, պատյացեք են վաղ դուք սաղտել մեծ կարգին հզոր մարդիկ կլեք ես երկրի մեջ, և ինակ երկրի մեջ չէ, աշխարում որտեղ էլ լեք, դուք հայ պետք է լեք, աշխարում որտեղ էլ գնաք աշխատելու, դաժ ապրելու, սա ձեր տունը պետք է լի, ձեր հայրենիքը պետք է լի, երբ ուզենաք հետ դառնաք, պետք է նստեք, չեր երաստենաք, պետք է լեք նստեք սամարյոտը, գաքստե ձեր մարդ, ձեր պապերի ու ձեր ծնողների, ձեր բարեկամի, գերեզմանին քար տնեք, կամ միտեղ, դաժը մի կաֆե մտնեք, նա կոֆե խմեք, նորից ուզում եք գնաք, կյանքում Հայաստանի Հանրապետությունից այն երկիր աշխարհի տակը գոյություն չունի, ուրտեղ լեք դուք հայ քաղաքացի մնացեք, թե կապրեք, թե կաշխատեք, թե ինչ կլեք, լավ մտներ այդ պահեք, առաջինը սա, նոր մնացածը, սա է, որ բոլորիս ընտանիքն ասա, երկրից գնալը շատ վատ բան է, բայց գնալ ապրել, գնալ աշխատել, բայց այդ երկրում, երկրով ապրել, հոգով, սրդով, ուրախությունով, տխրությունով, սա է կարևորությունը։ Ես ուզում եմ եվս անգամ շնորհել բոլորիս, և ցանկանալ ձեզ մի բան, միասին եղեք, հարգեք ձեզ, ինքներդ ձեզ, ձեր ընտանիքը, ձեր հարազատներին, ասկնում եք, թերությունները չի լի որ չի լի, եթե չի լի կդառնանք բնազդի բան, բնազդով մարդ չի լի տենց, լավ ու վատ ներևալու մար, ուրեմն շատ վատ մարդ էլ պետք է լի, շատ լավ մարդ էլ, շատ վատից էլ չի կարելի նեղանալ, նա էլ է պետք որ լավ ներևա, եթե սաղ բերենք, շարենք, չի լի էլի, որ սաղճանքը չեն կարա, Ռուդո ջան, մի շարքով մարդկանց տանենք, չի կարելի էլի, հասկացանք բանակել, վիճառենք, շարքել, կանգնենք, ամեն ինչ էլ պիտի անենք, բայց ազատ ժամանակներ էլ ունենանք, պարկենք էլ, նստենք էլ, երկենք էլ, պարենք էլ, ունես որ մարդ լինելու մար ամեն ինչի մեջով էլ պետք անցկացվի։ Դրա համար ես ուզում եմ, որ դուք մեծ պատասխանատվությամբ մանավանդ այսօր, արդեն ես երկրի, դել պետության կառավարության, մեր հանրապետության մանավանդ, ես ասել եմ, այսօր մեր բախտները բերել է, որ հանրապետության նախագահ մեզնից մեկն է, այս երկիրը ոչ մեկիցս քիչ չի սիրում, ավելի շատ է սիրում, այսօր ամեն ինչ ունենք, այսօր կառավարության ամենակարևոր դալիչներում դուք ձեր խոսքն եք ասում, ձեր միասնությունն եք ցույց տալ, սա է կարևոր, ոչ թե քննադատում բան, այո, մեր թշնամին ուրեմն որտեղ էլ եք, միակ թուրքն է, մեզի թշնամի չունի, իսկ ով որ հայ ժողովրդի փորձի վնասի, տարբերություն չկա այդ բառից, դեռ չի ունի թուրքից, ես ձեզ ողջունում եմ, բոլոր հարթակ շնորհավորում եմ, համ ձեզ, համ եղածներ երկրապային, համ մեր երկրի պետությանը, մեր ժողովրդին, որ հատենց բոլորի ծնողներին, որտենց երեխեք եք մեծանում, դու ինքներդ առաջին ձեզ եք վստահելու, դու չեք պատասխանատվություն կրելու, դու չեք այս երկրի սուները,
ձեր վրա պետք է զարթարվի բոլոր գեղեցկությունները։ Հասկանում եք, եթե հանկարծ ծռվակ, չկարեցակ պայեք, ուրեմն պատուկ է դա։ Դրա համար միշտ ամուր, պինդ, ոտի վրա կանգնեք։ Շնորհում եմ եւ ապրեք դուք։ Առողջ, միասնական եւ երջանիկ։ Շնորհակալություն։ Համագումարն ընտրեց երիտասարդական կառույցի վարչություն։ Երիտասարդ երկրապահ կառույցի նախագահի պաշտոնում վերընտրվեց Էդգար Բարսեղյանը։ Իսկ համագումարը նաև ընդունեց հայտարարություն, որով փաստվեց, որ երիտասարդ սերունդը պատրաստ է առաջիկայում ևս ավագ սերնդի երկրապահների դավանած արժեքների կրողը, պահպանողն ու տարածողը լինել։ Համագումարի հայտարարությամբ ամրագրվեց, որ երիտասարդ երկրապահ կառույցը անվերապահ պաշտպանում է եւ նվիրված է Զորավար Մանվել Գրիգորյանի բոլոր ձեռնարկումներին։ Երիտասարդ երկրապահները ավակ ընկերների ավանդույթները ըստ ամենայնի են պահպանում։ Դրա վկայություններից է եւ այն, որ համագումարի ավարտին միջոցառման բոլոր մասնակիցները այցելեցին Եռաբլուր, հարգանքի տուրք մատուցելու սպարապետ Վազգեն Սարգսյանի եւ մեր մնացյալ քաջ նահատակների, ինչպես նաեւ անհայտ կորածների հիշատակին։ Երկրապահ կամավորականների միության տարածքային բաժանմունքներում շարունակվում են ստուգայտ ժողովները։ Հերթական ժողովները կենտրոն եւ քանաքեր զեյթուն վարչական շրջաններում էին։ Երկրապահ կամավորականների միության բաժանմունքները աշխատում են ղեր ծանրաբեռնվածությամբ։ Ավանդական ոլորտներին զոհված անհայտ կորած հաշմանդամ ազատամարտիկների տանիքների սոցիալական իրավական պաշտպանվածության Պատանի երիտասարդ սերունդների ռազմահայրենասիրական դասիրակությանը ավելացել են նորերը։ Վարչության նախագահ Արցախի հերոս Մանվել Գրիգորյանի աշխատանքային ծրագիրը կյանքի կոչելու նպատակով երկրապահը համագործակցում է մի շարք պետական կառույցների հետ, որոնցից կրթության, պաշտպանության, արտակարգ իրավիճակների, սոցիալական հարցերի նախարարությունների հետ գործակցությունը փաստաթղթային տեսքի է։ Եվ ահա, աշխատանքներն ունի բերելու երկրապահի ղեկավարության հանձնարարականները ճշգրտորեն շարքերին փոխանցելու նպատակով տարածքային բաժանմունքներում անցկացվում են ժողովներ, գործընկեր հաստատությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Հերթական նման միջոցառումները կենտրոն և քանաքեր զեյթուն վարչական շրջաններում էին։ Ավանդույթի համաձայն նախկան նիստի մեկնարկը երկրապահները ծաղիկներ խոնարեցին ազատամարտիկների հուշատակը խորհրդանշող հուշակոթողների առջև։ Տեղում էր նաև պատվո պահակախումբը։ Ավանդույթ է նաև, որ երկրապահական միջոցառումները մեկնարկում են Հայաստանի Հանրապետության և երկրապահ կամավորականների միության օրհներգերի հնչումների ներքո, որին հաջորդում է հոգևոր հոր օրհնանքի խոսքը։
Սուրբ Եղիցի անունքով, եկեց Սե արքայությունքով, Եղիցին կամքով, որպես հերքինս և հերքրի, ըսաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ ըսպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյաս մեզ ի չարե, զիքո յարքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն։ Ժողովների ժամանակ երկրապահ կամավորականների միության վարչության փոխնախագահները ներկայացնում են նախատեսվող ծրագրերը։ Երկրապահ կամավորականների միության վարչության փոխնախագահ Արագ Էտիկյանը իր խոսքում նշեց, որ երկրապահի շարքերը համալրվում են նոր անդամներով, աշխատանքների ծավալի մեծացմանը զուգահեռ էլ ընդլայնվում են խորհուրդների կազմերը։ Ելնելով նաև աշխատանքների բնույթից, ելնելով անհրաժեշտությունից ողջ Հայաստանի տարածքում համալրել ենք մեր խորհրդի կազմերը, համալրել ենք տնօրենների, արտակարգ իրավիճակների նախարարության, պաշտպանության նախարարության, ցին կոմիսարիատների, նաև որտեղ ինչպես և մի շարք նորմալ ներկայացրեց մեր ընկերների քաղաքացիների շնորհիվ։ Նորագիրներն անդամատոմսեր ստանում են կազմակերպված տարբեր միջոցառումների ժամանակ։ Նրան գիտակցելով, որ երկրապահը երկիրը պահողն է, որ երկրապահն այսօր էլ կանգնած է սահման պահող զինվորի կողքին, ընդգրկվում են կառույցի շարքերը, որպեսզի ամեն պահի պաշտպանեն մեր հերոս տղերքի արյան գնով ձեռք բերած տարածքները, հայրենիքը։ Զորավարի հեղինակած երկրապահ կամավորականի կարգավիճակի մասին օրենքից բխող համապատասխան վկայականներ են ստանում պատերազմի մասնակից երկրապահները։ Այո, արդեն ունենք պետականորեն ճանաչված երկրապահ կամավորականություն։ Նման ժողովների ժամանակ լինում են նաև այլ պարգևատրումներ՝ շնորհակալագրերի, մեդալների և հուշամեդալների տեսքով։ Ելույթի խոսքով հանդես են գալիս նաև համայնքների, վարչական շրջանների ղեկավարները։ Կենտրոն վարչական շրջանի ամբողջ աշխատակազմի անունից ասեմ, որ մենք միշտ ձեր կողքին ենք և յուրաքանչյուր ձեր խնդիր դա մեր խնդիրն է, յուրաքանչյուր ձեր դարդուցավը դա մեր դարդուցավն է և իմացեք այն խնդիրները, որոնք ստեղնս Բալիջում մարդկանց մեծ ամասնությանը ես անձամբ ճանաչում եմ և հետագայում եմ իմացել, միշտ մեր դռները բաց են ձեր առջև։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Զորավար Մանվել Գրիգորյանի կարգադրությամբ իրականացվող ստուգած ժողովները դեռ շարունակվում են։ Մեր անցյալները մենք տենալով իմանալով այսօր դատապարտված ենք, որ միասնական ճիշտ այդ ծրագրերի անելիքները փոխանցենք մեր պատանիներին, փոխանցենք այսօր այդ փոխանցման, ոնց որ առաջի զանգը հնչեց, այն գաղափարը, որ սպարապետ Վազգեն Սարգսյանն էր ասում, պետք է առաջի դասանից պատանին իմանա ինքը որտեղից է գալիս և ուր է գնում, այս ուղեցույցին ոնց որ ասած ուղեղթելով մեր դպրոցներում մեր պատանիները կիմանան մեր անցյալները ու կլինեն այնպիսի հայրենասերները, այնպիսի մարդիկ, ազգասերներ, որը կկարողանան այն ձեռքբերումները, որը, որ ասենք մեր ազգովի, մեր եռաբլուրներում, այն հնչեցյալ տղաները, որ վերևից նայում են մեր ժողովրդին, տենան, որ իրոք պահպանվում է սրբությամբ։ Պատահական չի, որ այսօր արեցինք մեր ժողովը, մեր առաջին զանգը, ոնց որ կրկնակի նշեց, այսօր ամբողջ Հայաստանով պատանի երկրապահի դպրոցներում առաջին զանգը հնչեց։ Հիմի պետք է մեծ տապով բոլոր դպրոցներում այդ ամեն ինչը անենք ու ավարտական տեսքի բերենք և հանձնենք մեր սերունդներին այն գաղափարը, որ մենք ունեցել ենք, որին մենք հասել ենք, որը շարունակել ենք։ Արման Մուրիկյանը,
Ժողովների ժամանակ ակտիվ մասնակցություն են ունենում նաև պատանի երիտասարդ երկրապահները։ Վերջիններս ավակների գործը շարունակելու խոստում են տալիս։ Մենք պատանիներս խոստանում ենք, որ ձեր հերոսական գործի արժանի շարունակողներ ենք լինելու։ Ապրելու ենք ձեր կերտած ազատ ու անկախ Հայաստանում, տեր ենք անգնելու մեր հայրենի բնորանին, մեր նախնիների, շիրիմներին, եռաբլուրին, և կառուցելու ենք ավետյաց երկիր, հարգելի ներկաներ, ցանկանում եմ նշել մեծ սովակի խոսքերը. Օտարության մեջ ազատ լինելը արգելություն է, իսկ տան մեջ նույնիսկ գերի լինելը ազատություն։ Կոնարվում ենք ձեր կատարած սխրանքների առջև և երդվում ենք։ Երդվում ենք, երդվում ենք, երդվում ենք։ Հավերժ փառք ու խոնարհում զոհված ազատամարտիկների հիշատակներին, փառք ձեզ, որ կրվեցիք պատվով ու տուն դարձաք պարքով, փառք Հայաստանի Հանրապետությանը։ Մեր ազգը տեսել է շատ արհավիրքներ, երկրաշարժ, ցեղասպանություն, պատերազմներ, բայց ամեն անգամ Փյունիկի պես կարողացել է վերհառնել ու միշտ արարել է, ապրել է ու շարունակում է ապրել ու միշտ կլինի դարեդար։ Ես ինքս հանդիսանում եմ երկրապահ կամավորականների կենտրոն միության երիտասարդ երկրապահ, բայց ամեն անգամ իմ վրա զգում եմ պատասխանատվություն ու երբ քայլում եմ դուրսը տարբեր մարդկանց հետ շփվելիս, զգում եմ, որ պետք է բարձր պայմ հայ ազգի անունը, երկրապահ կամավորականների միության անունը։ Երկու ծուկես տարի ինչ անդամակցում եմ երկրապահ կամավորականներին, բայց ոչ մի անգամ չեմ փոշմանել, բարքյան անգամ չեմ մտածել, որ կարելի է չանդամագրվել, անդամագրվել եմ ու բոլոր երիտասարդների կոչ եմ անում լինել երկրապահ, որտեղ երկրապահ կամավորականների կառույցը ոչ միայն կառույց է, այլ ապրելակերպ է, որտեղ յուրաքանչյուրը գտնում է իրենը, ընկերներից մինչև հարազատներ։ Ազատամարտիկները, զոհվածների հարազատները հպարտությամբ են խոսում այն մասին, որ սպարապետի գործն այսօր շարունակվում է, և իրենք միշտ պատրաստ են կանգնելու պետության հայրենիքի կողքին։ Ուզում եմ խոսքը սկսել մեծ նժդերի խոսքերով։ Այո, միայն զենքով կահային փրկություն, հենց այս նշանաբանով էր, որ բոլորս միասին ոտքի կանգնեցինք և 88 թվականին արցախյան պնքացող հողի վրա կերտեցինք մեր ազատամարտը, հերոսամարտը, որը ոսկե տառերով գրվեց հայոց պատմության փառահեղեջերում, և այն կամավորական ջոկատները, որի ներկայացուցիչները նստած եք այստեղ, սիրելի ազատամարտիկներ, տղաներ, միավորվեցիք մեկ դրոշի ներքո՝ երկրապահ կամավորականների միություն, որի նախագահն էր սպարապետ Վազգեն Սարգսյանը։ Այժմ նրա գործը շարունակում եք դուք, որ մեզ հիմա ղեկավարում է մեր զորավար Մանվել Գրիգորյանը։ Երկրապահ վարը ինքնին բազմախոսում է, այն ամեն ինչ է ասում։ Երկիր պահողները բոլորս եք, բոլորս։ Հայաստան աշխարհը մեր երկիրն է, այն պահում ու պահպանվում է մեր կողմից։ Այսօր մեզ հետ չի Շիրակը, բայց անմիջապես նրան փոխարինելու հենց վկայականը վերցրեց նրա որդին, Շահենը։ Մենք բոլորս անկախ նրանից վկայականով երկրապահներ ենք, թե չէ, մենք երկրապահներ ենք հոգով ու սրտով։ Մենք մեր երկրի նվիրյալներն ենք և հպարտորեն կանգնած ենք մեր հայրենիքի պաշտպանության շարքերում։ Երեք եղբայր ունեմ, որոնք ընկան հանուն հայրենիքի։ Այսօր երեքն էլ այստեղ չեն։ Երեքի կենսագրություններն էլ ավարտվեց հանուն հայրենիքի, հանուն այս սուրբ հողի պահպանության և հարատևման։ Եվ թույլ տվեք, երեք ես տողեր գրեցի, որոնք այսօր ուզում եմ նվիրել բոլոր երկրապահներին։ Դու քաջ հայրենի երկրապահ զինվոր, մտար մարտադաշտ որպես կամավոր, արունական ոգով, հաղթական կամքով, ելար պայքարի հայրենի կանչով, մռայլեր, խավար երբ ելար մարտի, հետևում թողած տունը զավակիդ, վերցեցիր զենքը հանուն հայրենյաց, հանուն սուրբ հողի պապերիդ նախնյաց, դու պայքարեցիր մինչև հաղթանակ, արհամարեցիր ցուրտ ու տարապանք, եղար քաջասիրտ, արի անսասան, տոկացիր մինչև օրը հաղթական։ Կամավոր, դարձար պաշտպան և հերոս, արիացած ոգիդ հաղթական փարոս, անունդ անմահ է, երկրապահ զինվոր, քեզ փառք, փառք հավերժության, զինվոր կամավոր։
Հերոստատիտող բարեկամներ պաշտպանության բանակում ծառայող տղաները, ովքեր աչքի են ընկել լավ ծառայությամբ, հանդիպեցին իրենց ծնողներին։ Հերթական ուրախությունը Շենգավիթ եւ Էրեբունի վարչական շրջաններում էր։ Զին ծառայողները, ովքեր գիշեր ցերեկ անկում պաշտպանում են հայոց սահմանների անվտանգությունը, մշտապես գտնվում են թե ժողովրդի, թե իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Զին ծառայողը այն անձն է, ով ունի այդ ուշադրության կարիքը։ Չէ՞ որ նրա շնորհիվ ենք մենք ամեն օր անցկացնում խաղաղ պայմաններում։ Վերջին ժամանակներում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ծառայություն իրականացնող լավագույն զին ծառայողները Պաշտպանության բանակի հրամանատար Մովսես Հակոբյանի նախաձեռնությամբ հնարավորություն են ունենում մեկ շաբաթյա հանգիստ վայելել։ Կազմակերպված միջոցառում հանդիպումներն անցնում են ջերմ մթնոլորտում։ Այս դահլիճում հավաքված են ավագ սերնդի երիտասարդի մեր ավագ սերնդի մի մասը, ովքեր մասնակցել են Արցախյան գոյապայքարին։ Այս դահլիճում ներկա են այսօրվա հայրենապաշտպանները, Արցախի բանակի զինվորները։ Այս դահլիճում նաև ներկա են ապագա մեր երկրապահները։ Ես ավելի եմ այն, որ հայոց բանակը ստեղծման օրվանից եղել է, կա և դեր շարունակելու է լինել մեր երկրի կարևորագույն կառույցը։ Հայոց փառապանած բանակի զինվորն եմ ես։ Իմ կյանքը նոր ընթացք է ստացել, և ես իմ երկիրն, իմ ազգին եմ ծառայում, հավատով, համոզված ու վստահ, ծնունդով Երևանից եմ, ազգությամբ հայ եմ։ Իմ պարտքն եմ կատարում Արցախում, իմ պարտքն է սահմանին կանգնել և դառնալ մեր հողին պատներ ու վահան։ Ավանդույթի համաձայն բանակը մեր տուն, մեր ամրոց խորագիրը կրող միջոցառման ժամանակ բազմաթիվ ելույթներ են հնչում, պարգևատրումներ են լինում։ Հայրենասիրական երգեր են կատարվում հենց զինվորների կողմից։ Պատանի երկրապահները ևս իրենց ներկայությամբ հետաքրքիր են դարձնում միջոցառումների ընթացքը։ Էրեբունի և Շենգավիթ վարչական շրջանների զին ծառայողները հանդիպեցին իրենց ծնողներին։ Թերևս սա լավագույն նվերն է յուրաքանչյուր ծնողի համար։ Վերջինների շուրթերին շնորհավորանքի ու շնորհակալության խոսքեր էին, նրանց աչքերում հպարտություն կար, թախից կարոտ։ Ձեր մեջ են այն հերոսները, որ կասեցնում են թշնամու սադրանքը, որ անգամ անզեն կռվում են թշնամու դեմ, արժանի հակահարված են տալիս հրադադարը խախտած թշնամուն։ Հայոց բանակում ծառայելը պատիվ է և արժանապատվություն։ Ջերմ են հիմա ձեր հոգիները, դուք ձեր սիրելիների կողքին եք։ Թող այս ջերմությունը ոգեշնչի ձեզ ու բոլորի սերը ապավեն դառնա ձեզ։ Սիրելի մայրեր, շարունակեք դաստիարակել ձեր որդիներին այնպես, որ հայրենիքը նրանցով հպարտանալու շատ առիթներ ունենա։ Ելույթի խոսքով հանդես եկան նաև երկրապա կամավորականների միության Շենգավիթի և Նուբարաշենի տարածքային բաժանմունքների նախագահները։ Նրանց խոսքում մի բան հստակ էր, որ այսօր մեր բանակը ամենահզորներից է։ Հայաստանի Հանրապետության երկրապա կամավորականների միության նախագահ Զորավար Մամվել Գրիգորյանի և Երասերունդ երկրապայի անունից ողջունում եմ այս հրաշալի միջոցառումը։ Կանգնած դիմելով ազգային բանակի կողքին, մենք երկրապաներս այսօր կանգնած ենք նաև մեր զինվորների կողքին, որոնք մեր զավակներն են, մեր թոռներն են և շարունակում են Արցախյան ազատամարտի հաղթական ավանդույթները։ Ես համոզված եմ, որ սահմանը իր մոր նման պահող զինվորը երբեք ու երբեք թույլ չի տա կիսաքոչվոր ցեղերին խանգարել մեր երկրի բնականոն կյանքն ու անդորը։ Միջոցառումներին մասնակցում են նաև դպրոցների տնօրեններ, վարչական շրջանների ղեկավարներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ներկա է լինում երկրապահ քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Ինչպես դուք պարում եք սպաներ, զինվորներ, այնպես էլ ուսուցիչը դպրոց պիտի մտնի ծառայում եմ Հայաստանի Հանրապետության բարերն առաջնորդող ունենալով։ Չէ՞ որ նրան է վստահված ապագա զինվորի, քաղաքացու, գիտնականի ու քաղաքական ցի դաստիարակությունը, հայրենապաշտպան դաստիարակություն։ Ահա մեր թուրքության խարիսպը։ Մեր երախտագիտությունն են բերել յուրաքանչյուր հայ ընտանիքի բոլոր նրանց, ովքեր Արցախը ես եմ հուզվել
Թիմանուշայի կողքին նստած Այսօր ես եւս մեկ անգամ պատիվ ունեմ հանձնելու այս սուրբ մեդալը, որի մեջ մեր սիրտն է, մեր հոգին է, մեր հավատն է, մեր պատիվն է, մեր հույսն է։ Ձեզ սիրելի տիկին Մանուշակ, կորցրած ձեր զավակի համար, եւ դուք նստած տեղ արդյոք եք թափում, ես ձեզ մի տեղ, բոլորի հետ մի տեղ, հիսում եմ բոլոր մայրերի վիշտը, որովհետեւ ես էլ մայր եմ, ես էլ ունեմ զավակներ, եւ գիտեմ ինչ է նշանակում զավակ դաստիարակել։ Բնականաբար տոնական միջոցառումն անցնում է պարգևատրման արարողությամբ։ Հերթական հանդիպումն էլ բացառություն չէր, եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի նախարարի որոշմամբ մի խումբ անձինք պարգևատրվեցին Պաշտպանության բանակ մեդալով։ Հուշամեդալի արժանացան նաեւ զինծառայողների մայրեր։ Հարգելի հեռուստադիտողներ, հետևենք Փառք նահատակած շարքին պատանի երկրապահների մատուցմամբ։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին անուն առանուն։ Վահե Սարգսի Բաղդասարյան ծնվել է 1972 թվականին, զոհվել 1993 թվականին Մարտակերտի շրջանի Մադաղիս գյուղի ինքնապաշտպանական մարտերում։ Հետմահու պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Սանասար Խաչատուրի Բեկլարյան, Սանո, ծնվել է 1959 թվականին, զոհվել է 1993 թվականին Կուբացլուի մարտերում։ Թշնամին մեծ գլխագին է սահմանել Բեկլարյանի համար։ Պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Գագիկ Գրիգորի Գրիգորյան, ծնվել է 1971 թվականին, զոհվել 1991 թվականին Ասկերանի շրջանի Հուշչուլատ գյուղի ինքնապաշտպանական մարտերում։ Հետմահու պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Վոլոդիա Սարգսի Դարփինյան, ծնվել է 1969 թվականին, զոհվել 1992 թվականին Արծվաշեն Վահան ուղղությամբ մղվող ինքնապաշտպանական մարտերում։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Սուրեն Լյուդվիգի Եղիազարյան, ծնվել է 1971 թվականին, զոհվել 1992 թվականին Արծվաշեն Վահան ուղղությամբ մղվող ինքնապաշտպանական մարտերում։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մարտական խաչ առաջի աստիճան շքանշանով։ Կարինե Վլադիմիր Գևորգյան, ծնվել է 1956 թվականին, զոհվել 1953 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Մախավուզի ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին։ Կարինե Գևորգյանը բուժօգնություն է ցույց տվել ազատամարտիկներին և բռնագաղթածներին։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Ռուզաննա Շահենի Եսայան, ծնվել է 1968 թվականին, զոհվել 1992 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հադրութի շրջանի Ուխտաձոր գյուղի ինքնապաշտպանական մարտերում։ Ծանր վիրավորներին հիվանդանոց տեղափոխել է։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մարտական խաչի 2-րդ աստիճանի շքանշանով։ Սավել Ռոբիկի Կարապետյան, ծնվել է 1966 թվականին, զոհվել 1993 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Մանիկլու գյուղի ինքնապաշտպանական մարտերին։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։
Սրափիոն Անդրանիկի Չալաբյան ծնվել է 1967 թվականին, զոհվել 1994 թվականին Կարմիրավանի Մատույցներում, երբ 13 ազատամարտիկների հետ ընկել է շրջապատման մեջ, կռվել է միջև վերջ և զոհվել։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտական Խաչ 2-րդ աստիճանի շքանշաններով։ Երվանդ Արտուշի Սաղումյան ծնվել է 1958 թվականին, զոհվել 1990 թվականին Երասխի ինքնապաշտպանական մարտերում, հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են հանուն հայրենիքի, հավերժ պարկ նահատակներին։ Մեր հաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկուշաբթի ժամը 15:45-ին և 13:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև ekm.am կայքում տեսանյութեր բաժնում։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։